Որքանով է Հայաստանն ինքնաբավ առաջին անհրաժեշտության պարենմթերքների հարցում։ Պարենային անվտանգության ապահովումն ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչներից է։ Վերջին տարիներին COVID-ը 44-օրյա պատերազմը, իսկ հիմա արդեն ռուս-ուկրաինական ռազմական գործողությունները խնդիրներ են առաջ բերել պարենային անվտանգության մասով։ Մենք ուղղակի կախվածության մեջ ենք ներկրումներից։ Նույն համավարակի օրինակը բերեմ, երբ մարդիկ գնացին նորմալից ավելի շատ սպառում արեցին եւ արդեն խանութներում պրակտիկորեն որոշակի ժամանակահատված հնարավոր չէր գտնել հատիկեղեն, հնարավոր չէր գտնել շաքարավազ։ Հայաստանում ձեթ, չգիտեմ, մի քանի կաթիլ է արտադրվում, Արցախում շատ լավ ձեթի գործարան ունեին, բայց հիմա մենք ամբողջը ներմուծում ենք։ Եվ նաեւ շաքարը, որը գիտեք, շաքարի գործարանը կա եւ պետք է ինչ-որ ստիմուլներ լինեն, որպեսզի գոնե մինիմալ արտադրությունը Հայաստանում լինի։ Հանրապետությունում ցորենի հատիկանդեղ են մշակաբույսերի, բուսական յուղի, թռչնի եւ խոզի մսի ինքնաբավության մակարդակը շարունակում է մնալ ցածր։ Ցորենի ինքնաբավությունը մինչեւ պատերազմն էլ ցածր է եղել, ասում է գյուղատնտեսության նախկին նախարարը։ Հիմա խնդիրը խորացել է։ Ցորենը մենք ահագին ներմուծում ենք, մեր պահանջարկի շուրջ 20-25% ներմուծում ենք Արցախի հանրապետությունից, հիմա արդեն ստիպած ենք ներմուծել դրսից։ Կառավարությունը իրականացրել է որոշակի քայլեր, սակայն թե որքանով դրանք կլինեն արդյունավետ, դեռևս պարզ չէ։ Համայնքների միջոցով մարդկանց, գյուղացիներին, ֆերմերային տնտեսություններին խրախուսել ենք ցաներ աշնանցան ծորեն։ Ծրագրի վերջնական տվյալները դեռ ամփոփված չեն։ Մասնագետները կարևորում են նաև պարենմթերքի գինը։ Մի շարք ապրանքներ բարձր գնի պատճառով շատ քիչ են հասանելի բնակչությանը։ 2020-21 թվականներին իրականացված աշխատանքները փաստում էին, որ մեզ մոտ սնուցման հետ կապված եւ ազգաբնակության սննդակարգի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, հաշվի առնելով այս տարվա գնաճը եւ այն հանգամանքը, որ գնաճը ավելի բարձր է, քան եկամտային մասի ավելացումը, պետք է ասեմ, որ այս տարի եթե ամփոփենք, ես վստահ եմ, որ ունենալու ենք բացառապես բացասական միտում։ Առաջին մի անհրաժեշտության ապրանքները, պայմանային ապրանքները շատ ավելի են թանկել, քան թե 7.5%-ը, որ այս իշխանությունները հայտարարում են։ Չէ, իրանք ասում են սղաճը ընդհանրապես 7.5%-ը, տնտեսական աճը շատ ավելի մեծ, հետևաբար մարդիկ այդ սղաճը չեն զգում եւ սղաճի պայմաններում ավելի լավ են ապրում։ Իրականում դա սուտ է, որովհետեւ սղաճը աշխարհում է 425 ապրանքանունով։ Միջին քաղաքացին իր ապրանք փողը ծախսում է երևի 20-25 գաուն ապրանքի վրա եւ չգիտեմ 90%-ը գնում է պարենի վրա ենթադրում։ Ըստ փորձագետների, խնդիրների լուծման համար անհրաժեշտ է գյուղ ոլորտի արտադրողների կարողությունների հզորացում ու զարգացում, ինչն էլ կնպաստի պարենային անվտանգության համակարգերի կայացմանը։ Հարկավոր են նաեւ օրենսդրական փոփոխություններ։ Կարևորագույն ապրանքների գծով պետք է արտանունները սահմանափակվեն, եթե դրա անհրաժեշտությունը կա, եւ դա օրենսդրորեն պետք է կարգավորվի։ Աշնանը հիշում է, կարտոֆիլը դարձավ 400 դրամ, որովհետև ուղղակի եկել Հայաստանից տարել էին այդ կարտոֆիլը։ Չի կարող երկրում, որտեղ գյուղատնտեսության նախարարություն չկա եւ գյուղատնտեսությունը դիտարկվում է որպես միայն էկոնոմիկա, այսինքն միայն տնտեսական բաղադրիչ, այդ երկրը չի կարող ունենալ պարենային ապահովության, նաեւ լավ ռազմավարություն եւ լավ հայեցակարգ, որտեղ սա ցուցիչ է պետության մոտեցումը իր անվտանգային խնդիրներին։ Ամեկ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։